Ամուսարի հանքի 6 աշխատակցի մուտքը հանքի տարածք իսկական իրարանցում է ստեղծել։ Երկու օր տևած բանակցություններից հետո ջերմուկցիներին չի հաջողվել համոզել աշխատակիցներին լքել տարածքը։ Ոստիկանության միջամտությունից հետո սկսվել են բախումներ։ Ակցիայի մասնակիցներից 10-ը բերման են ենթարկվել, ապա ազատ արձակվել։ Միջադեպի վերաբերյալ էպիկենտրոնի հետ հեռախոսազրույցում մանրամասներ հայտնեց ջերմուկի բնակիչ ակտիվիստ Շիրակ Բունյատյանը։ Բնակչությունը զայրացել է, ինքնաբուխտ կերպով հավաքվել են մարդիկ, իջել են այնտեղ, այնտեղ հավաքված էր նաև ոստիկանական մեծ ուժ, ինչքան հասկացանք մի 2-3 մարզից ոստիկաններ կային, ու այդ ժամանակ, ասենք, լարված իրավիճակ է ստեղծվել, մարդիկ պահանջում էին, որ դուրս գան, ոստիկաններն էլ պատ էին կազմել, ինչ որ սենց մի քիչ երկու կողմերից իրար հարում էին։ Մունյատյանի խոսքով բանակցությունների ժամանակ իրենք երաշխիքներ են ներկայացրել հանքի աշխատակիցներին, որ կապահովեն նրանց անվտանգ հեռացումը, սակայն ապարդյուն։ Պահանորդներին խնդրել էինք, որ փոխանցեն, որ բնակիչները դեմ են իրանց այդտեղ գտնվելուն և ուզում ենք, որ դուրս գան այդտեղից։ Մարդիկ պատասխանել էին, որ վախենում են դուրս գան, որտեղ մտածում են ամենքի բնակիչները կարող իրանց այդ կոպիտ վերաբերվեն։ Բախումներից հետո աշխատակիցները լքել են հանքը, թե ոչ հայտնի չէ, սակայն ջերմուկցիները վստահեցնում են, նրանք այնտեղ երկար չեն մնալու։ Ժամանակին երբ որ կային այնտեղ մի քանի 100 աշխատակիցներ, մեր պահանջով իրենք դուրս են եկել ամուսարի տարածքից 18 թվականին, չեմ կարծում, որ այս 6 հոգի պետք է այնքան, չգիտեմ, ռեսուրս ու ուժ ունենան, որ բնակչության կամքին դեմ գնան։ Ցուցարարների համոզմամբ 6 աշխատակցով հնարավոր չէր հանքը շահագործել, նման քայլը որակում են սադրանք։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։